Շնորհակալություն հարգարժան փոխոսնակ, հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, փորձեմ ելույթս երկու մասի բաժանել, կենտրոնական բանկին և տեխնացուին վերաբերվող հատված և հատված, որտեղ ըստ էության որոշակի մտքեր են հնչել մեր պատգամավոր գործընկերների կողմից և փորձեմ իհարկե նաև դրանց պատասխանել։ Սկսենք նրանից, որ պարոն Մինասյանը նշեց, որ տեսեք, դուք միայն վատ բաներն եք մատնանշում, բայց եղել են նաև լավ բաներ, եկեք նաև լավ բաների մասին խոսենք։ Համաձայն եմ, որ պետք է խոսել, այո, եւ լավի մասին, եւ վատի մասին, եւ համարժեք նաև գնահատականներ հնչեցնենք։ Եվ հիմա ես նաև նույն Քոչարյանի կառավարման տարիների հետ կապված որոշակի թվեր կներկայացնեմ, որտեղ ենթադրում եմ, որ օրինակ դուք կգնահատեք, որ դա լավ ցուցանիշ է։ Օրինակ 2006 թվականին նվազագույն աշխատավարձը 13000 դրամից դարձել է 15000 դրամ։ Եվ այս փայլուն ցուցանիշը 2000 դրամ նվազագույն աշխատավարձի ավելացումը ես որպես դրական ցուցանիշ պարոն Մինասյան հիմա կներկայացրեցի։ Կամ 2002 թվականին միջին աշխատավարձը 22700 դրամից դարձել է 24400 դրամով, ավելանալով ահռելի 1700 դրամով կամ 7.8%-ով։ Սա երկնիշն տնտեսական աճի տարիներին արձանագրված փայլուն երկնիշին մոտ ցուցանիշների մասին է խոսքը։ Եվ քանի որ դուք նշում եք, որ նաև լավ բաների մասին խոսեք, ես ներկայացնում եմ, օրինակ, լավ բանը, եւ որ միջին աշխատավարձը ավելացել է ամբողջ 1700 դրամով եւ 24400 դրամ է հասել։ Հաջորդը, նշում եք հարգանքի մասին, լրիվ համաձայն եմ ձեր հետ, որ պետք է այդ տոնայնությունը, տոնը փոխել, պահպանել, որ փոխադարձ հարգանքի մթնոլորտում պետք է լինի, բայց ներողություն էլի, ձեր պատգամավորների մեծ մասի, ձեր կողմնակիցների բառամը թերքը, այսօրվա դահլիճում գտնվող պատգամավորների հասցեին, գործող երկրի գործող ղեկավարի հասցեին ինչպիսին են։ Ես կարծում եմ, որ որևէ բան պահանջելուց առաջ նվազագույնը պետք է պահանջողը դա պահպանի։ Եվ այդ պարագայում բնականաբար ձեր խոսքը եւ ասելիքը շատ ավելի հիմնավոր կլիներ։ Հաջորդը, մի փոքր այնուամենայնիվ էլի շարունակեմ վիճակագրության մասին։ Տիկին Խամոյանը ափսոս էստեղ չի, ասում է հեղափոխությունից հետո խոստանում էիք հոսք եւ այլը։ Շատ լավ, նորից վերադառնում եմ այդ վիճակագրության։ Անընդհատ ուզում եմ այդ թեման փակեմ, բայց անընդհատ դուք նորից բացում եք։ Այդ վիճակագրության մեջ հստակ նշված է, որ Հայաստանում դրական սալդո միգրացիա եղել է 2 տարի։ 1991 թվականին եւ 2020 թվականին։ Հիմա 2020 թվականի դրական սալդոն ինչ որ բան ասում է, թե ոչ։ Ավելին, 19 թվականին օրինակ սալդոն բացական է, բայց 2-3 անգամ ավելի քիչ է բացական սալդոն թվերով, բացարձակ թվով, քան օրինակ նույն 2000-ականներին։ Այսինքն, այստեղ էլի վիճակագրությունը ձեր օգտին չի խոսում, բայց փորձում եք ինչ-որ հատվածական բաներ ներկայացնել։ Կամ օրինակ երեք ներկայացնում եք, ասում եք, 6 ամսում Հայաստանից բացակայել է առաջին 6 ամիսների մասին, այսքան 1000 մարդ։ Ներերեցուն, հիմա եթե վերցնեմ նոյեմբեր-դեկտեմբեր ամիսը, ասեմ Հայաստանը եկել սալդոն +60000, դա կլինի ճշմարիտ։ Իհարկե ոչ։ Դա ընդհանրապես մասնագետների կողմից ծիծաղի առարկա դառնալու ուղիղ ճանապարհ է, որովհետև տարեկան վիճակագրությունը միգրացիայի հատկապես Հայաստանի պարագայում ակնհայտորեն մենք պետք է հաշվենք հունվարի 1-ից մինչև դեկտեմբերի 31-ը ներառյալ, որովհետև մեր միգրացիան ունի այդպիսի առանձնահատկություն, մարդիկ գնում են Գարնանը, Ձմրանը աշխատելու, հետո հետ են վերադառնում։ Այդ տարբերությունն է, որ իրականում, այն որ գնացել են, չեն եկել, այդ է, որ ասում ենք, որ ցավոք սրտի 2000-ականներին, 2010-ականներին, 90-ականներին երբեք չի եղել դրական։ Ցավոք սրտի անկախությունից հետո միայն 2020 թվականին է եղել։ Սա էլ շատ վատ է։ Այն էլ միայն 3400, դա էլ շատ վատ է, որ 3400-ով է ընդամենը երկիր եկած մարդկանց թիվը գերազանցել երկրից գնացած մարդկանցի։ Սա էլ եմ ուզում արձանագրել։ Պարոն Խաչատրյանը խոսում էր բացական ցուցանիշներից, բայց նորից էլի հատվածական ամենիշ ներկայացվում։
Օրինակ ներկայացնենք ցուցանիշներ, որոնք որ այո, այդքան էլ լավը չեն, բայց էլի ընտրովի։ Հիմա ես էլ կարող եմ վերցնել, մեկ ընտրովի ցուցանիշ վերցնեմ ու տեսնեք, ասենք որ փայլուն է ամեն ինչ։ Օրինակ, իրական հատվածում կատարված օտարերկրյա ներդրումների զուտ ներհոսքը 2021 թվականի հունվար-սեպտեմբերին 9 ամսում կազմել է 162 միլիարդ դրամ։ Իսկ օրինակ 2020-ին 30 միլիարդ է եղել, 2017-ին 74 միլիարդ, 2018-ին 14 միլիարդ, հա, այսինքն հունվար-սեպտեմբերին արդեն իսկ 2 անգամ ավելի մեծ էր այս թիվը, օտարերկրյա ներդրումների զուտ ներհոսքը, քան 2017 թվականին։ Բայց սա հատվածական մոտեցում է, գլոբալ պետք է նայենք պրոցեսները եւ հասկանանք, օրինակ տնտեսությունը լավ վիճակում է, վատ վիճակում է, ինչ խնդիրներ ունենք, ինչ ունենք։ Մենք ասում ենք, որ մենք լավ վերականգնման փուլում ենք։ Եվ դրա ամենատիպիկ արդյունքն է, որ նոյեմբերին 13.2% տնտեսական ակտիվության ցուցանիշը աճել է։ Եվ համախառն տնտեսական ակտիվության աճը, որը 10 ամսվա կտրվածքով 4.2% էր, հիմա արդեն բարձրացել է 5.1%։ Հիմա այս ցուցանիշը իրապես կարծում եմ ներկա իրավիճակի վրա որոշակիորեն պատկերացում ուրեմն տալիս է։ Հաջորդը, խոսում ենք Թուրքիայի հետ հարաբերությունների մասին։ Տեսեք, անընդհատ այս ամբիոնից, եթե որևէ բանի մասին տեղյակ չլինես եւ այս ամբիոնից լսես մտքերը, տպավորությունն է, որ Հայաստանն է Թուրքիայի հետ սահմանները փակել։ Եվ Հայաստանը չպիտի բացի Թուրքիայի հետ սահմանները։ Բայց իրականությունն ի՞նչ է։ Իրականությունն այն է, որ Թուրքիան եւ Ադրբեջանը Հայաստանին են ենթարկել տնտեսական բլոկադայի։ Եվ Ադրբեջանի ղեկավարները տասնյակ տարիներ շարունակ հպարտությամբ չակերտավոր նշել են, որ մենք կարողացել ենք Հայաստանին դուրս թողել տարածաշրջանային ծրագրերից, շրջափակել ենք, ես են կարել, են կարել։ Այսինքն ակնհայտ է, չէ՞, որ շրջափակման եւ սահմանների փակ լինելու պատճառը Հայաստանին տնտեսապես, Հայաստանի առջև, այսպես ասենք, տնտեսապես խնդիրներ առաջացնելն է։ Եվ ակնհայտ է նաեւ, որ այդ դիսկուրսի շարունակումը, որ մենք այսպես բանա փակ սահմաններով էլ կզարգանանք, դա չի կարող Հայաստանի շահերին կողմ լինել։ Ավելին ասեմ, ձեր խմբակցությունից պատգամավորներից մեկը այստեղ ասեց, մենք առաջարկում ենք կառուցել ամրոց կամ միջնաբերդ, թե Փարիզ, այդ բարերի մեջ հստակ չեմ կարող ասել, այդ երեք բարերից մեկը, դուք առաջարկում եք կառուցել մաքսային կետեր, միջնաբերդ Փարիզ կառուցում էին 3-րդ դարում, 4-րդ դարում, 5-րդ դարում, 21-րդ դարում մրցունակ պետությունները փորձում են կառուցել սահմանակետեր, որպիսի կարողանան իրենց պետության տնտեսության հասարակության համար կայուն զարգացում ապահովել։ Սա շատ կարևոր հանգամանք է, եւ հետեւաբար ես ուզում եմ անպայմանորեն նշել, որ նորից եմ ուզում կրկնել, որ մենք որևէ մեկի առաջ սահման չենք փակել, ընդհակառակը մեր առաջ են սահմանները փակել, եւ այդպիսի ձևակերպումները հաճախ դες կարծես Հայաստանի հանդեպ ուղված մեղադրանքներ լինեն, ոչ թե Թուրքիայի, ով իր սահմանները փակել է մեր առաջ։ Նորից մի քանի թվերի մասին։ Խոսում ենք գործազերկության մասին, ասում ենք թվերը այսպես է, այստեղ էլ ես հույս ունեմ գործազրկության մասին խոսող պատգամավորների, ես վստահ եմ իհարկե, պարոն Խաչատրյանը դա շատ լավ գիտի, որ մեթոդաբանությունն է փոխվել 2000-ականների հաշվարկի եւ ներկայիս հաշվարկի միջեւ, բայց մեկ բան ակնհայտ է, Հայաստանի Հանրապետությունում երբեք 624,000 գրանցված աշխատատեղ չի եղել 20 թվականի վերջի տվյալներով, հիմա արդեն 650,000-ն անցնում է ուրեմն գրանցած աշխատողների թիվը, այս թիվը 2018 թվականին ընդամենը 556,000 մարդ էր ուրեմն կազմում, եւ մի բան էլ, այս բանը էլի, երբ որ խոսում ենք հատուկ ներկայացուցիչների մասին, անպայման է, օրինակ
Թուրքիայի հատուկ ներկայացուցիչին անուն ազգանունը գրելուց առաջ կամ ասելուց առաջ մի 3-4 գովական, այսպես ասած արտահայտություններ հնչեցնել, փորձառու, չգիտեմ, եսիմինչ, հետո անցնել մեր հատուկ ներկայացուցիչին եւ սկսել փնովել։ Ասենք դրանով մենք Հայաստանին օգուտ ենք տալիս, թե վնաս։ Ավարտեք։ Շնորհակալություն։ Ափսոս չհասցրեցի կենտրոնական բանկի մասին խոսել, կներեք։